Սիրելի բարեկամներ, դուք այսօր գտնվում եք Արամդյան Հայաստանի հերոստանգերության դահլիճում։ Ես պիտի ներկայացնեմ մի նյութ, որը բոլորիս հետաքրքրում է, այն առումով, որ մենք մեր ծագումը նույնիսկ չենք գիտեր, պիտի ծանոթանանք, թե որտեղից ենք գալիս, ուր ենք գնում։ Բայց զգուշացնում եմ, որ արևմտահայերեն ու պիտի ներկայացնեմ, որովհետև սա արևմտյան Հայաստանի տարածքն է։ Սկսենք նյութը, ուրեմն, գա այսպիսի խոսք, որ ավանդված է Սուրբ գրքով, ծեր հազար դարվա կառուցած սուտերու, այս սուտերը ես եմ ավելացնում, ծեր հազար դարվա կառուցած սուտերու դաջարը մեկ ագնթարթի մեջ կքանդեմ և երեք ագնթարթի մեջ կկառուցեմ ճշմարության դաջարը։ Այս ճանապարհի վրա ենք այսօր մենք, այն ամբողջ սուտ պատմագիտությունը, սուտ մարդկության ձագունապանությունը, որ կներկայացնեն աշխարհի բոլոր գիտնականները, այսօր պիտի սկսենք փանալ այդ ցալքերը, որպեսզի իմանանք, թե իրականությունը, որ մեզ մեկը տակցվի, ինչ է։ Մարդկության հասած այլևալ ազգերու կրոնական և հավատամքային Սուրբ գիրքերը գսեն, որ Աստված նախ արարեր է երկինքն ու երկիրը։ Իսկ Սուրբ մեզ Հրոպմաշտոց Սավորիչ կավելցնե, թե Աստված երկինքն ու երկնային մարմինները արարել է վերջ, այնտեղ արարել է նաև երկնքի մտավոր հոգևոր էակները։ Այսինքն, նախքան երկիր մոլորակը կազմավորվել է, նախքան մարդու արարումը, երկնքի մեջ արարվել են հոգևոր մտավոր էակներ։ Այսինքն, մեզ մի առաջ գոյություն ունեցել են դիեզերքի մեջ շնչավոր էակներ, որոնք նաև մտավոր են, ստեղծագործող են։ Ապա անցել է երկրի խնդիրներուն։ Սա կնշանակի, որ դիեզերքի մեջ, բացի մեզ մեկ, կան նաև այլ մտածող ու գործող էակներ, և մենք մինակ չենք մեր տեսակով։ Երկիր մոլորակի կազմավորման մասին կան հունական, հռոմեական, սումերական, հնդկական, արաբական, բարսկական, նույնիսկ բնիկ ամերիկացիներու բազմաթիվ չհասկացված առասպելներ, ինչպես հայ իրականության մեջ Վահագնի երգն է։ Վահագնի երգի սկիզբը ես ավելացել եմ Փարմը, որով հայտնի կլինա, թե այդ երգը ինչի մասին է։ Շատ մեծ թյուրիմացություն կա սովետական գարքերու ժամանակին իվեր, գտեված է այն միտքը, թե այդ երգը Վահագնի ծնունդի մասին է։ Միշտեր այդ Վահագնը երգի վրա չէ ծնված, որ անոր ծնունդի մասին երգվեր։ Եվ հիմա կտեսնենք, թե ինչ կկատարվեր այդ երգի մեջ։ Աստված գերկներ երկինքը, Աստված փառ ավելցեր եմ աստեղ, գերկներ երկիրը և ծիրանի ձովը, ձողուններ կարմրիկ եկնիկ, եկնիկի փողեն նախ ձուղ կելլեր, ապա պոց կելլեր և պոցերուն վրա գսավարներ խարդյաշ պատանգիկ Վահագնը։ Երկինքի և երկնայիններու արարման պաստը համրակրել է ետք, երկի շարունակությունը գվերապերի ամբողջ ճովին չուրով ծածկված, այսինքն Վահագնի երկը առարջության երկ է իրականության մեջ, և ոչ թե ինչ-որ Վահագնի ծննդյան մասին երկ է։ Սա պետք է նկատի ունենալ նախ և առաջ։ Ուրեմն, երկի շարունակությունը կվերապերի ամբողջ ճովին չուրով ծածկված երգիր մոլորակին վրա ցամաքի կազմավորման գործընթացին, համարյա թե բոլոր առասպելները դարբեր ժողովուրդներու խոսին, որ երգիր մոլորակը չուրով ծածկված էր,
Ոնց ճիշտ բարությունը կրված է նաև ասվաշունչի մեջ։ Եվ գսե ասվաշունչը ճրոցած կված էր ամբողջ երկիր մոլորակը եւ Աստծո հոգին կսավարներ այդ ճյուղերուն վրա։ Լսենք թե ով էր այդ ճյուղերուն վրա սավարնողը։ Ուրեմն այդ պայմաններուն տակ անգազմ երկրի երկնագամարին կհայտնվի Վահագնը, որ երկինքի մեջ արարված էակներեն մեկներ, ինքը երկնածին էր, դիեզերածին էր, երկրածին չէր, սա մեկ փաստ։ Եվ որ բադանի տարիքին լալով անտերց, բադանեկիկ, որ գրված է այդ երկին մեջ, ղեկավարերը երկիր արակված դիեզերանավն ու անոր անսնագազմը, այսինքն դիեզերքեն, դիեզերանավ եկած է երկիր մոլորակիր ծիրեն ներս, և այդ դիեզերանավի ղեկավարը եկած է Վահագնը։ Քանզի բատանեկիկ բարի եկիկ հատվածը թեև հայերեն կնշանակե եկած, լավ է սսում, չէ, սակայն բարի եկիկ, ուրեմն սակայն սումերները կամ սումերակետները զայն իկիկի ընթերցված ծևին մեջ բացատրած են որպես դիեզերանավի հրամանատար, նավապետ, այսինքն բադանեկիկ բարը կպովանդակե դիեզերանավի պետ բադանին։ Վահագնի անձը սումերական առասպելներուն մեջ, թե ով էր, ինչպես կհայտնվի սումերներու մոտ։ Սումերները կհավատային, որ Էնլիլը, Էնլիլը, այսինքն Վահագնը, երկիր մոլորակ ուղարկվեր է շատ առաջ, քան երկրի բնակեցումը շնչավոր էակներով, այսինքն երկիր մոլորակը անբնակ էր, երբ Վահագնը եկավ երկիր մոլորակ, ու այնտեղ քաղաքակրթության առաջացումը չէր սկսած։ Էնլիլը Անի Անդրանիկ որդին է, ըստ սումերների, որ ծնվեր է իր դիեզերական բնակավայրին մեջ, բայց երկիր մոլորակ ուղարկվեր է անհիշելի ժամանակներ առաջ, որու պատճառով ալ համարվեր է երկնային ու երկրային աստվածներու գլխավորը։ Երկնքի մեջ ան արքայազուն է, իսկ երկրի վրա կառավարիչ։ Անոր առաքելությունը եղած է չրածած երկիր մոլորակի ընդերքը ճարագայթային ալիքներով բորբոքելով դուրս բերել հրաբուխ, որու լավաներեն ալ պիտի ձևավորվեր երկիր մոլորակի առաջին ցամաքագղզին։ Առաջին երեկնիկ հրաբուխը եղած է Վանա լիճի արևմուտքին բարձրացող Նեմրութ լեռը 3050 մետր բարձրությամբ։ Այստեղ տեսնեք, ուրեմն Վանա լիճն է, Վանա լիճի արևմտյան հատվածում ամիջապես հարավին Վանա լիճի, այսպես ստեղից այստեղ Նեմրութ լեռն է սա։ Ուրեմն առաջին դուրս եկած լեռնազանգվածը ջրերից, երկիրը ծածկող ջրերից եղել է Նեմրութ լեռն։ Արաբական առասպելն ընդարձակելով եղելությունը, գսե թե ջուրերեն առաջին դուրս ելած բարը շատ հետաքրքիր է, այս բարը հրեշը գամ ցամաքագազին, մենք հրեշ ենք, հրեշ կսենք, բայց չենք հասկնար, թե ինչ է։ Մեզի համար մի քանի գլխանի, մի քանի թևանի այսպես մի հարարած է, որը չգիտես այսօր չկա մեր առջև, չէ, աշխարի վրա չկա, անտեսանելի է մեզի համար,
Եվ ինչ որ վայրենի, ինչ որ գազանաբարո, ինչ որ կենթանի եղած է, այսօր չկա։ Միշտ հրեշ բարը ինքը նշանակում է հուր շնչող։ Հուր եւ շ դարը վերջի շունչ բառն է։ Հուր շնչող կնշանակի։ Եվ առաջին եւ ընդհանրապես հուր շնչող ինչ կար երկիր մոլորակի վրա։ Դա հրապուխ է, որը հուր է շնչում։ Առաջ ոնց որ Վահակն երկի մեջ ասում է ձուղեր ելնում փողից, այսինքն մենք գիտենք բոլորս էլ, որ հրաբուխը որ պիտի սկսի, առաջ ձուղ կանե, հետո բոց կելն է, հետո լավան կժատկի։ Ուրեմն այդ հրեշները եղած են պարզապես հրաբուխներ։ Եվ ունական առասպելներում մեջ դիշադակվի 50 գլխանի, ես իմ քանի ոտանի հրեշներ, մեծ ֆանտազիա պետ չէ հասկանալու համար, որ այդ հրեշները իրենց մեջ ինչ կներգացնեին։ Պարզապես որևէ լեռնաշղթա, որ ունի 10 հատ, 20 հատ, 50 հատ գագաթ, ամեն մեկ գագաթը մի հատ հրեշ է, այսինքն մի հատ հուր շնչող է, և այդ ամեն մեկ գագաթը պատկերված է որպես, այսինքն ալեգորիկ ձևով ներկայացավ որպես 50 գլուխ ունեցող։ Այնպես որ մի ամտությունը չունենակ, որ այդպիսի կենթանի պնդրեք աշխարի վրա կամ դեզելքի մեջ ընդհանրապես։ Այս հրեշները եղած են լեռնա շղթաներ ընդհանրապես և ձևավորվել են ժամանակի ընթացքում։ Ուրեմն ժուրերեն առաջին դուրս ելած հրեշ ցամաքագղզին պատկերած է երկինքի ցուլ կենդանագերբի բատճենը երկրի վրա։ Առաջին ցամաքը, որ հայտնվել է ժուրերու տակեր, պատկերել է երկինքի ցուլ համաստեղությունը, կենդանագերբը։ Սակայն ցուլ կենդանագերբի երկնային պատկերը գնցկրկե ցուլի միայն գլխամասը մեջքեն վերև։ Երկնքում, որ պատկերեն ցուլը, ներքևի մասը չերևար, դրա վրա ադոր վրա մեծ հեքիաթներ սարկած են գիտնականները, գիտնական կոչված գիտնականները, իբր թե ցուլը երկսեր էր, ամառու էր, համեք էր, այսպիսի հիմարություններ։ Մենք ցուլը կովից տարբերում ենք, չէ՞։ Ցուլը կարող է իգական սեռի ներգաղոցիչ լինել, բացառված է, ցուլը ցուլ է, արու է, կողն էլ էքն է։ Ունպես ուրեմն պաշտոնական համաշխարհային ակադեմիական գրքերի մեջ այսպես կներգայացվի, որ ցուլը հիմոֆրոդիտ էր, այսինքն երկու սեռի գրող էր միևնույն ժամանակ, ամբողջը սդաբանություն է։ Ցուլը պարզապես ըստեից վերև է երևում ցամաք որպես, իսկ մենք գիտենք, որ ուրեմն առաջին ելած համաստեղությունը կամ կենդանագերբը երկրի վրա նրա պատկերը ներկայացված է աշխարհակրականորեն Դավրո բերանով։ Դավարը ցուլն է, դավարի բերանը ցուլի բերան։ Եվ ուրեմն ընդհանրապես գլխի մասը երևացած է։ Ինչու? Որովհետև երկնքում ցուլ համաստեղությունը բաժանված է մի քանի համաստեղություններում, այդուր համար մեկ մասը դրամատրել են ցուլ կենդանագերբին։ Եվ դա արդահայտվել է հայկական աշխարհակության անուններում մեջ, դուրուբերան ենք ասում այսօր։ Դուրուբերանը իրականություն չէ։ Դուրուբերանը, եթե բարարանը բացեք Հայաստանի առագիծ շրջանների դեղանունների բարարանը, այնտեղ նաև դրված է, որ դա կոչվել է Դավրո բերան։ Դավրո բերանով հայտնի կլա, որ այդ ցուլի բերանի մասին է։ Եվ առասպելը շատ հետաքրքիր է, և բերանը ասում է
ջրով էր լցված։ Ցուլի բերանը ջրով էր լցված։ Այստեղ որ գնայիք այս քարտեզին, բարձ է որ սա ցուլի բերանն է եւ ցուլի բերնի մեջ վանալի ջր։ Մենք շատ անգամ աշխարհակրակետները, մատմապանները խոսին Դարոնի մասին, Դարոնին կգցեն անմիջապես դուրու բերան, Դարոն դուրու բերան։ Նույնը չեն եղբայր, Դարոնը դուրու բերանից, Դավրո բերանից դեպի արևելք է, այստեղ է Դարոնը։ Քիչ հետո կտեսնենք տարածքը, այստեղ մուշը քրված է, այստեղ եթե ընտերնելի չէ, չնայած այստեղ ձեր մոտ սա մուշն է, մուշը առանձին Դարոնն է, իսկ Դավրո բերանը դուրու բերան կոչեցյալը, դա մուշի հետ անմիջապես նույնը չէ։ Ուրեմն իրարից զանազանելու խնդիր ունենք, ուրեմն Դավրո բերանը ուղղակիորեն Մանալճի հյուսիս, հարավ և արևմտյան շրջանը կներկայացնի, իսկ ամբողջական ցուլը ներկայացնող լեռնաշղթան երևի գգրահեք այս լեռներու շարունակության ամբողջ լեռնաշղթան է, որ հայկական աշխարհակության մեջ կկոչվի հայկական Դավրոսյան լեռնաշղթա։ Ամենց որ ամբողջ ցուլը այդ հայկական Դավրոսյան լեռնաշղթան է։ Փոխեն նկարը։ Հիմա Դավրոս անվան հիմքը, Դավրը, որ մեր առաջացած է միջազգային եվրոպական բոլոր լեզուներու մեջ, թորո բարը, թորո ցուլը, որ խաղցնը, Դավրը դարձել է, քանի որ հայերենի ա եւ յուն դա երկբարբար հնչունը, օ գհնչվի, նաեւ, նաեւ, օ գհնչվի, Դավրը գտարնա տոր, այդ թորոն էլ այդ տորից է առաջացել։ Այնպես որ որ գոմ էլ պտտվենք, նայենք, էլի նույն իր ճշմարության կհանգենք։ Երկը սա երկար պատմություն է, այն առումով, որ երբ որ ես մի անգամ մի քանի տարի առաջ ուսուցիչների հետ հանդիպում կար, որոնց հանդիպման ղեկավարներն էին փոխնախարարի մակարդակի մարդիկ, այստեղ Հայաստանի Հանրապետության, երբ որ ինձ ձայն տվին, ասեցի, ով գիտի Դավարի միսը ինչի միս է, անդեն ուսին մեծ եղջերավոր կենդանի միս է, ասի այդ մեծ եղջերավոր կենդանին կարող է դինոզավր է, գամ ռնգեղջյուր է, էդել է մեծ եղջերավոր կենդանին, անոն չունի այդ կենդանին։ Մեկը վերջը վերջո համարձակություն ունեցավ պատասխանելու, որ բա գիտեք, Դավարը, Դավարի միսը կովի միս է, ասեցի ձեր մեջ գներեք, ձեր մեջ ասի չկա մեկը, որ անասնաբույծի որդի լինի, աղջիկ լինի, կամ ղասաբի երեխա լինի, մսագործ, դուք չգիտեք ասի, որ մի հատ ցուլը հինգ հատ կովին որպես սերմադու հերիք է, մյուս ցլիկները որ կծնվի, նրանք ինչի կծարային, հին ժամանակներում իհարկե կրտել էին և եզ էին դարձրել հող հերգելու, մշակելու համար կօգտագործեին, բայց մեր ժամանակներու մեջ արդեն հող մշակելու գործիք չի դա, կենդանի չի, ինչի կծարային, կճաղացնեն, կերցնեն, կտանեն մորթելու որպես մսացու, որովհետև կովը կատ կդա, կովը հորդ կծնի, ոնց կարելի է կովերին ձեր դալ մորթել։ Այնպես որ շատ կարևոր խնդիրներ են մի փոքր նրբություն բարի մեջ, և բարի իմաստը փոխվում է ախր։ Մենք ասում ենք, այստեղ նստողների մեծ մասը գիտեն ռուսերեն,
բայց ռուսերեն չէ, բառը հայերեն է։ Երբ որ մեկին վիրավորել են ուզում, ասում են՝ «Տվարի մեկը»։ Տվար։ Այս տվարը ռուսերեն «Տավար» ապրանքի հետ կապ չունի ընդհանրապես։ Տավարը եւ տվարը զույգեր են։ Մեկը տավարը ծուլն է, առուն է, տվարը էկն է։ Է հայերունում որդեր կասա, ով գիտի, ով կարող հաստատել, որ տվարը էկ է, այսինքն կովի հատկանիշ ունեցողն է։ Է աշխարհական քարտեզը բացեք Հայաստանի, ընդեքը տեսնեք, տվարածադապ տարած կա, տվար են բուծանել այդտեղ, այսինքն, ոնց որ մեր առաջին, այս հանրապետության առաջին վարչապետը արդահայտվեց հրապարականորեն հեռուստացույցում, «Էկ կովերը» ասեց, հիմա ես էլ «Էկ կովերեն» ասեմ, այո, շատ հետաքրքիր է, կարծես թե արուկու կովել է լինում, «Էկ կովերը» ասում է բազմացել են, կամ եսի մինչ են եղել։ Ինչ որ է, կարևորը հանրաքով բանով, բայց մենք չպախտենք, տվարածադապը եղել է կովերի բուծման տեսականի որակի շատացման լավ որակ ունեցող, ուրեմն կատնադուները առանձին, հորձնողները առանձին, մորթի կաշի դվողները առանձին բուծանելու տեղ է եղած է, այսինքն մասնագիտական այն այսօրվա լեզվով ասենք ֆերմերությունն է եղել այդտեղ, որտեղ բուծանել են հատուկ նպատակների համար տարբեր տեսակները։